Բարև սիրելի ռադիո լրիներ, եթերում Երգի Զաբախը հաղորդումն է, տաղավարում Ձեզ հետ Վահես Սարգսյանն է։ Ջավախքի մեծերի շարքից այսօր ծերուշադրության ենկ ներկայացնելու ուսուցիչ Հայ Մամուլի երկարամյա ֆտակից քահանա Հայ հասարակական մտավորական շրջանների անվան ներկայացուիչ Ջավախեցու նույն իրեն Ղազարոս Տեր Գրիգորյանի կյանքի եւ ստեղծագործական ժառանգությունը։ Իհեսնենք, որ Ջավախեցին հանդիսանում է հայ անվանի վանաստեղ Վահան Դերյանի ավակ եղբայրը։ Միինչե վերջին շրջանը նրա մասին գրեթե տեղեկությունները բացակայում էին եւ ահա մեր կողմից ազգային գրադարանի Եղիշե Չարենցյանի անվան գրադարանության Վարվեստի հանգարանի ֆոնդերից հայտնաբերվել է նրա հստեր ժողովրդական ժառանգությանը պատկանող բազմաթիվ նյութեր, որոնք իրենցից ներկայացնում են հրաբարագա խոսական հոտվազներ նամակներ, հերագրեր, տարբեր բանվաստներ, որոնք վերաբերում են Ջավախքի տարբեր հիմնահարցերին, վերաբերում են հայ ցյուղագրությանը, հայյուղացու ճակաշ կյանքին, ցյուղական մտնոլորտում տիրող անհարթություններին եւ ահայցնութերը իմի բերելով մեր կողմից հրապարակվեց գիտական 1 հոդված, որը Պատմաբանասիրական հանդեսը իր 2014 թվականի 2-րդ համարում տեղégեց։ Ահա այս գիտական աշխատանքի հիմքի վրա այսօր փորձում ենք ծեր ուշադրությանը ներկայացնել այս անվանի գյուղագրի այս սրտացավ անձնավորության այս նվիրալ Ջավախծու Ջավախեցու կյանքի եւ ծերzagorձական ժառանգությունը ինչպես նշեցինք ուսուցիչ հայ մամուլի երկարամատ թղթագիծ կահանա մտավորական շրջանագների անվանի ներգացի Ջավախեցին ծնվել է Գանձագյուղում 1874 թվականին Ղորսուքիաստեր Գրիգորյանը ընտանեկում ծնված 12 երեխաներից 3 աղջիկի եւ 1 որդին վախասագում մահացել էին։ Մնացած 8-ի 4 աղջիկներ էին 400 զավակներ, որդիներից Ղազարոս նավակներ, գրծերը Վանիկը, Աբագա բանախտեց, Վահան Տերյան, ինչպես արդեն նշեցինք։ Գյուղական դբրոցն ավարտելուց հետո Բադանի Ղազարոսը շարունակում է իր ուսումը եւ ավարտում Թիֆլիսի Ներսիսյան դբրոցը։ Հազարոստ Էրգրիգորյանի մանկությանը պատանագության падկերներն արդացոլված են նրա եղբայրների Արամի եւ Ներսեսի, ինչպես նաեւ իր հենց իր Ջավախեցու Վահան Տերյանի նվիրված հուշագրություններում, որ զանազան պատմություներով, գեղեցիկ ակնարկներով, հուզառատ ու չխամրող գույներով ներկայացվում է հայրենի Գանձան, Սոկիաս Տերգրիգորյանի Գերդաստանը, յյուղի հասարակությունը, հայրենական բարքերն ու սովորույթները։ Ամիշտ եգբայրներից Արամ Տեր Գրիգորյան՝ իր հուշերում այսպես է նկարագրում Ղազարոսին։ Ղազարոսը, որ հետո հայ մամուլի մեջ հայտնի դարձավ Ջավախեցի անունով, մի քանի ընդհանուր գծեր ունի Վահանի հետ։ Նա, որպես ծնողներից մեծ worth-ին, մի քիչ երես առած եւ քնքշությունների սովորած էր։ Սիրում էր գեղեցիկ հագնվել, փայլուն իրեր ձեռք բերել, մատների մատանի կրել, զինը ցնել, սիրահարվել, ադրժանագ արցակել։ Տուր կանխել գյուղի երիտասարդների հետ քեֆեր անել, հարսանիք ու պար գնալ, խաւոր ու խաչիղ վայր դառնալ, երկել հասակավոր Երևալու ձգտումով գինու ու օղի ու ու խմել, գյուղի աղջիկներին ընծաներ տալ ու ստանալ, ոդանավորներ ու, ու նամակներ գրել, ճառ ասել, բայց համակտիզ ու տևական աշխատանքի բոլորովին սերճուներ։ Մի հատվածել վերենք Ներսես իղբոր ծավալուն հուշագրությունից։ Մեծ իղբայրը Սխազարոսը սովորում էր Ներսեսյան դպրոցում ու ամեն ամարտուն գալով մեզ բոլորին սարմասնում էր իր ճերջրռան կոշիկներով, քաղկծու շորերով եւ Թիֆլիսից հետը վերած 1000 ու մի զիզի-բիզի իրերով, ինչպես գույնգույն կրճակոթեր, գունավոր մատիտներ, գունավոր արծաթագոծ եւ ոսկեզոս թղթեր եւ այլն։ Հովանես Թոմանյանին նվիրված աշակերտության մեջ Ջավախեցին ամենայն մանրամասնությամբ ներկայանում է։ Իր այցելությունը Թիֆլիս՝ Ուր Ղազարոս Աղայանն իրեն ճանոթացնում է Թումանյանի հետ, իսկ ինքն էլ հայ մեծանուն Բանաստեղծի հետ է ճանոթանում այդ ժամանակ արդեն Լազարյան Ճեմարանի սան իր եղբորը Վահանին։ Վահանը Կարթալով սկսնակ Բանաստեղծի գործերը եւ արազնազրույց ունենալով Վահանի հետ Թումանյանը դիմում է ներկաներին։ Բե պարոններ գentrեմ ցանոթանակ մեր ջավախեցու եղբայրն է աբագա բանաստեղծ վահան տերյանը տես քազար հիմա վահանին ցանոթացնելիս ասում ենք ջավախեցու եղբայրն է եթե չաշխատես առաջ գնալ շատ շուտով քեզ ցանոթացնելիս պետք է ասենք բանաստեղծ վահան տերյանի եղբայրն է եւ ահա ինչպես գրում է ջավախեցին հովանեսի գوشագյուննա բառացի կտարվեց այնուհետև նա ներկայացնում է թումանյանի այ ցախալկալագի գավառ 1901 թվականի օգոստոսի 2-րդ կեսին, որ վերջինս ճավախեցու ուղեկցությամբ ախարքալագից մègնում է հայրենի Գանձան, նպատակ ունենալով տեսնել Փարվանալիժն ու Կախարտական Փերիներին։ Այդ անմոռանալի այցելության ժամանակ էլ հենց Ղազարոսենց տանը, այսինքան նույն իրենց վահանտեյյանենստանն էլ Մեց Լորեցին գրում է իր անմահ պոեմի նախերգանկը, որի առաջին քառադողն արտասանում է Սեղանի Շուրջը բոլորած Գանձացիների արջև բարձրագահ ավուլն ու մթին սարեր մեջ քեջքի տված կանգնել վեհապար իրենց ուսերին ջավախկիցել վեր բর্ণած պահում են մի ուրիշ աշխար։ Անհանար է չի շատակել նաև Հովանես Թումանյանի խոսքերը, որոնք նա արտադերել է ախալքալագից կանզա ճանաբարին, երբ ուջքիշերով հասնում են Սուրբ Հովանոսի կադարին, Թումանյանը շողշողացող pharvana-ի ու սաղամոյի արծաթափայլ ալիկների զմայլանքից խարածած, սարի շուշ բոլորը քնած, ցյուղերի Կանզայի, փոկայի, փարվանայի, չաշկայի, որն այժմ Տամբովկայի անվանվում, Սատխայի, Արագյալի, Կորելովկայի, մեծ ու փոքր խանչալիների ՀՇՏԻ ուժմանայի, Նամզարայի, մեծ ու փոքր գոնդուրաների օրոջալարի եւ Ղարումայի տեսարանի արչև церկերը գրցքին խաչած բացագանչում է։ Ղազար, այսպես բան կլինի։ Ես կարծում եյի թե Լորուց գիգեցիկ տեղ չկա աշխարում։ Այդ Ձեր էս Ջավախ կնանցավ Լորուց։ Էնել առան ցարու թփի Ոայս Վեսպան գալինի։ Հայ վաղ Միշիշ կարմիր գինի ինչ տեղն է։ Նկատենք, որ Ջավախեցին եւ Թումանյանը, ինչ կանձա ու փարվանա ուղևորվելը 1901 թվականի հուլիս-օգոստոսին հանդիպել են նաեւ ախալցխա գավառի ուրավել առողջարանում։ Անվանի մտավորական հրատարակի դրամատուրգ եւ Ջավախքի առաջադեմ գործիչներից Վարդան Շահպարոնյանը, որին մասին մենք առանձին հաղորդում ենք նվիրել Թումանյանին նվիրված իր հուշերում գրում է 1901 թվականի հուլիսին մենք մի քանի ոգեներով ինժեներ Հովանես Կարաբեդյան, Ճավախեցի եւ ես էքսկուրսիա էին կազմագերբել եւ ախալքալագից անցել ախալցխայի շրջանը։ Իմիջ այլոց եղանք նաեւ ուրավելում։ Այնտեղ էր մեր սիրելի բանաստեղծը։ Եսինչ այդ անզնաբես ճանոթ չէի նրա հետ, այդտեր ճանոթացա եւ մի քանի օր ինժեներով միասին շարունակ մոտն էինք լինում։ Եգել էր հังստանալու, բայց մենք նրան մեզ հետ տանում էինք 28 օրեր եւ խաղով, բարով ու զանազան բացօթյա զվարճություններով ժամանակ անցկացնում։ Սիրելի բանաստազա Ջավախեցյանս խմբի անդամներին բնորոշող բանաստեղծությունը հորինել անգամ եւ արձանել ուրավելի անմորանալի երեկոներից մեկում Անբանի ազգագրագետ Երվանդ Լալայանի աներող ախալքալաքցի հարություն Հարությունյանի տանը օգոստոսի 6-ին կազմակերված ճաշկերույթի ժամանակ։ Մինչ այս այցելություն նախալցքա եւ հանդիպումները Հովանես Թումանյանի հետ Ջավախեցի նամակը գրել Գանձայից banamաստեղձին հրավիրելով այնտեղ։ Վերջինս նամակը ստանում է Հուլիսի 18-ին։ Արտան Շահպարոնյանը գրում է, որ հալցքայի Գավառը նայցելել 1901 թվականի հուլիսին, Կարնի Ութումանյանի Աբաստումանի ցախալքալակ այցի օրերին նրանք արդեն վերադարձել էին։ Պաստորեն Ջավախեցին եւ նախորդ գրված նամակով եւ ուր ավելում հանդիպման ժամանակ եւ Գանձայից աիցելելով ախալքալակ, երբ արդեն Թումանյանն ախալքալակում էր, մանահստեղձին հราวիրել է, է հայրենի Գանձա։ Ավելենք նաեւ որ Ջավախեցին Թումանյանին է տվել Հազարան բլբուլ հեքատի երկու տարբերակ, որոնցից մեկն ալըսել է եւ գրի առել կանզացի պաչինոնց ավենից, միյուսը ավխացի ղուլակարոյից։ Ճավախեցու առաջին ստեղզագրություններից է Շեյխ Ճավադ պատկեր քրդական կյանքից պատնվածքը, որը տասվել է Ջանոց առանձին գրքույկով Լուսե տեսել Թիֆլիսում 1899 թվականին։ Նույն թվականից նա արդեն մշակ թերթում հանդես էր գալիս հրաբարակումներով, որոնցից առաջինը կրում է Չարիկի արմատը, նամակախալականից վերնագիրը նշենք Վերոնիշյալ գործերիտակ Ջավախեցին, դերևս ստորագրում էր Ղազարոս Տեր Գրիգորյան կամ Ղազարոս Տեր Գրիգորյան, ծևոբ Ջավախեցի ստորագրությանը հանդիպում են երկու ամիս անց նույն թերթի էջերում, որ նրա նամակները, հոդվածներն ու այլ հրաբարակումները, որոնք նա իր քահանայության և ուսուցչության տարիներին գրում էր ախալքալագից խալ առավել հաջախաղի տպագրվում են 1903 թվականը հավանաբար մինչ իր ծերբակալումն ու հակապետական արարքների համար իհարկե ճագերտավոր կուրսկի նահանգ շչիգրի կողակ 5 տարով ակսորվելը շարունակելով ներկայացնել անվանի մտավորականի Կյանքի հետագ քրական դրվագները նշենք որ ջավախեցին իր ղոդվազներում որոնք ինչպես նշեցինք տպագրվում էր տարածսզբին մշակ թերթում անդրադառնում է բոլոր այն սուր եւ կընջրոտ հարցերին որոնք այդ տարիներին հուզում էին ջավախահայցանը խստագույնս կնադադու մեշահագործող բոլոր ցեցերին чиновниկներ աշխարուներ մանր կալվացատեր աղաներ ու հարգահավակներ ովքեր հասարակ գյուղացուն հասցրել էին չքավրության եւ անել վիճակի Անկամ չեր խուսափում նրանց ներկայացնել իրենց իսկական անուն ազգանուններով այդ առումով հուշագրավ է ժավախեցու հուշագրության հետեւյալ դրվագը Մշագի Ղմբագրադանը առաջին անգամ հանդիպում է Ղմբագիլ Ալեքսանդր Կալանթարին վերջինս Կովեստով է խոսում իր դիմաց նստած թղթակիցի մասին եւ ասում Այնքան հետաքրությամբ ու աշխուժով են կartածվում ձեր падկերները որ կարծես իսկաբես կենթանի մարդիկ լինեն падկերած Տիբերը Ջավախեցին միամիտ զարմանքովը վստահեցնում է թե դրանք ինչպես կարող են չլինել իրական անուններ եւ մարտիկ։ Պատկերներից մեջ հիշա հիշված կարող աղան մեծ կոնդուրա գյուղի գալվազադեր աղան է, ու նկարագրած ստեպքերն էլ իր իսկական արարքները նշում է Ջավախեցին։ Եվ ահա հանդիպումն ավարտվում է խմբագրի զարմացական բացակայություններով, իսկ Ջավախեցին դուրս է գալիս նրա մոտից ծանր ապրումներով մտորելով այս մասին, թե գոգի մաչպերում ենք նրա խոսքերը ախր ինչպես չի կարելի ճշմարտություն ասել թերթերում կարդացածները սուտ բաներ են էլ ինչու գրեմ եթե սուտ պիտի գրեմ ինչևը իր հետևից մշակում տվագրվում են գյուղացու ցավերի երկրաշարժի տեղում համակ պարալետյուղից հրաբարագումները եւ հոդվածները որոնցում իթիվես ճավախքի գյուղացուն հուզող խնդիրների անդրադարձ կա նաեւ 1899 թվականի դեկտեմբերի 19-ին տեղի ունեցած аվերիч երկրաշարժի պատճառած վնասներին այցելելով երկրաշարժից տուժած գյուղերը ճավախեցին գրի երալային ամենը ինչը տեսել եւ զգացել էր որոնց հիմն առայլ 1900 թվականին Թիֆլիսում հրատարակվում էր նրա Ջավախքի աղետը ականադեսի հաշագործություններից գրկույկը 1903 թվականին առանձին գրկույկով գրքին Թիֆլիսում հրատարակվում էր նաեւ գրակը հուզիչ պատմվածքը որը ոչ այդ նա տպագրել էր նաեւ մշակում աքսորավայրում ճիգրի քաղաքում Ջավախեցին ով ապրում էր այնտեղ իր ընտանիքի հետ 1904 եւ 1905 թվականների սկզբներին գրում եւ պատմածքներ իսկ խոշերվում հուզիչ կերպով նկարագրում է փոքր եղբայր այդ ժամանակ Լազարյան Ջեմարանի վերջին դասարանների սան վահանի այցելությունն իրեն Ջեմարանի դասադուք Կուսիկյանն ու Բանաստերց Ծատուրյանը իմանալով Վահան Տերյանի ցանկության մասին 60 ռուբլի են հանգանակում եւ ծուր ծննտյան արծագործներին նրան ուղարկում ճիգրի աքսորիալ եղբորա տեսակցության իհարկե աննկարագրելի է լինում Ճավախի ժողովրջվանքը, երբ բուկ պորանին հայրենիքից հեռու օտար ու անհյուրընկալ քաղաքում, որ հիմնական ճագերտավոր հյուրերը ցարական բիրտ ոստիկաններն էին, հังարտ տեսնում էին բաշտելի եղբորը, կրկի մեջբենենք նրա խոսքերը, եղբորը սառած ոտներաթապ տալով բարձրանում է մեր բադաշկամբը։ Հոփարս է հայ릭, վանի հոփարս։ Ինչ-ի հոպ, ճավախի bárbaro, բար որ նշանակում է հորեղբայրը։ Երեխաներն ուրախությունից ցրտաճակ վազացին ներս, քաշկշելով իրենց հետ եւ հոփարին։ Վահանը 15 օր մնաց ինձ մոտ։ Ջավախեցին ակսորավայրում 5 տարի չի մնում, վերադառնում ավելի շուտ, եւ արդեն 1905 թվականի սեպտեմբերին Ջավախեցուն ամագներին հանդիպում են Թիֆլիսում հրադարակված արշալույս ծերտում, գրված ախալկալագից։ Արշալույսի աճերում նույն թվականի նոյեմբեր-դեկտեմբերին գրված նամակները գրված են Մոզդոկ խավակից որ տեղափոխվել էր նա՝ տադելով այդ նամակներից նա այդ խաղակը տեղափոխվել Հավանաբար 1905 թվականի աշնանը 1905 թվականի մուրճի ապրիլյան համարում ջավախեցին տպագրել է Գանձայի եւ Հարեվան Սաղամոգյուղի այդ ժամանակ դեռևս թուրքաբնակ ինչպես գիտենք Սաղամոգյուղի մեծքեցի թուրքերը 1944 թվականին են տեղափոխվել Միջին 아սիա Ահա է քյրի եւ կանցայի միջև գործունեծածողային վեջի մասին ագնարգե տպագրվում ընկերներս վերնագրով այս գործը ինչպես նաեւ արշալույսի եւ մշագի մեջտեղ գծած մի քանի այլ իրապատումներ 1905 թվականին Թիֆլիսում հրատարակվել են առանձին գրքով պատկերներ վերնագրով Ջավախեցի անտրանիկ այս ժողովածուն իրավի նոր խոսքեր հայ ցյուղագրության մեջ որով հեղինակն իր աժանավոր տեղը դե� նվաճեց ցյուղագիրների անդաստանում Բանաստեղձական ռիթմով կարդացվող նրա արծա կորձերը, որոնք ներկայացնում են Ջավախի ցյուղական միջավայրը, ի ցույց տրեցին ցարական Ռուսաստանի տիրապետության տակ գտնվող հայկական գավառների 20-րդ դար թվագոհաց ցյուղացյա բազմաթիվ ու բազմամբեսի արտատար երևույթներ, ապրելով ու գործելով ցյուղական միջավայրում, Ջավախեցին առաջնորդում էր առաջադեմ լուսավոր գաղափարներով Գավառական խավարի մեջ նա իր համարձակ մտքերով ու գործողություններով դարձել էր հայ ցյուցա ու իրավունքների պաշտպանն ու արթարության, իրավահավասարության խարոզիչը։ Գրքում՝ «Տեղ գտած վարակույրի» եթե պատկերավոր խորագրով առաջաբանում ճավախեցին ընդերցողի մաննանշումը ցյուցա այն բոլոր տառաբանկները, զարգանները, թշվառությունն ու կորցանար անհավասարությունը, որոնք չեն Երևան վարակույրից այս կողմ, որտեղ ցյուցը հիմնականում ներկայացվում է ծվարդ գույներով։ Ազար 1906-ի հետագա տարիներին Ջավախեցին ակտիվորեն թղթակցում է Թիֆլիսում լույս տեսնող թերթերին։ 1910-ից 17 թվականներին Ջավախեցին թղթակցում է հորիզոնին։ Հենց 1910 թվականի առաջին համարներում տպագրվում է մորածված գավառհոբվածաշարը, շուրջ 4 հատված, որոնցում հեղինակն առնդրադառնում է, է ախալկալագի գավառում տիրող իրավիճակին լայնորեն ներկայացնում ռուսաստանյան այս Ծայրագավառի տնտեսական զարգացման հարցերը գործարտաշակութային սոցիալական ոչ բարվոք վիճակի համար մեղադրելով նաև հայ մեծահարուստ բարերարներին կրկին մեջբերենք նրա խոսքերը ախալքալագը խորձ զավագիպես մොරածված է հայ գործիչներից բարերարներից հայ հարուստներից միշտեր ախալքալագն իր կաննա տնտեսական արդյունաբերությամբ մրցagit ունի Ալեքսանդրովոլի ղարաքիլիսա ամարանոսն է նշտաբում մեր գյուղատնտեսների դասախոսություններ կարդալու ու մենք մեր 76.1 հայ գյուղացիության հետ դրանից 1.13-ն չտեսանք 76.1 հայ բնակություն եւ ոչ մի միշնագար դброց 72 հայ գյուղերում միայն 3 ծխական միդասիան դброս կան դброսներ կան եւ այն էլ պահում եմ Կովկասի հայոց բարեգործական ընկերության նպաստներով 1910 թվականին հորիզոնཐերթում տպագրված Ջավախեツո բոլոր թղթակցունները գրված են Գրգի նախալքալագից դրանցից մեկը տեղեկացնում է որ նա եղել է քաղաքի հայոց եկեղեցական ծխական հոգաբարձության քարտուղարը megenalnyut-ից էլ բարձվում է որ հոկտեմբերի 3-ին Կովկասի հայոց բարեգործական ընկերության նախալքալագի վարչության անդամ Ջավախեցին հանդես է եկել ճառով որի առիթը աշխագերբության Ախալքալագի ծյուղի ջանկերով հիմնված կար ու ձևի արհեստանոցի բացումներ, որբես ախալքալագի ու ցալգայի հայ գյուղացյա կոմից անդրված ներգաղթուիչ պատկամավոր ճավախեցին 1910 թվականի հոկտեմբերի 10-ին հրավիրվել է Թիֆլիս մասնակցելու թեմական պատկամավորական ժողովներին, որը ընդրվելու էին Ներսիսյան դվրոցի հոկաբարцоներ։ 1911 թվականի հունվարի 1-ին լույստեսած հորիզոնի համարում նշվում է, որ թերթը հրատարակվում է Ղազարոս Աղայանի, Թումանյանի, Լեոյի եւ Շիրվանզադեայի հետ աշխատակցությամբ իսկ մշտական աշխատակիցների ցանկում, որ ներկայացված էր ժամանակի հայ մտավորականության Գրեթե Ոողջ աշքաբույլը իր պատվավոր տեղն ու ներճավացին։ Ինչպես բոլոր գավառներում, Ջավախքում եւս մեծ ցավով ընդունվեց 11 թվականի հունիսին վախճանված հայ մեծ գրող Ղազարոս Աղայանի Մահվան լուրը։ Ախալքալագի մտավորականությունը ժողով է գումարում որ որոշվում է լիազորել ախալքալագի հայոց եկեյացական ծխական դբրոցիուսուսիչ Կովկասի հայոց բարեգործական ընկերության ախալկալագի ջուղի վարության անդամ Ջավախեցուն ներգաղտնվելու Ղազարոս Աղարյանի թաղման արարողությունը մեկ տարի անց Ջավախեցին դպագրում է «Թխուր խոհեր» ագնարգաշարը նվիրված մեծան Ղազարոս Աղարյանին։ 1912 թվականի դեկտեմբերի 3-ին ախալկալագում վաղճանվում է տնտեսագետ Հրաբարագախոս Գրականագետ եւ հասարակական գործիչ Ավետի Արասխանյանը, ով դար ժամանակ լինելով ախալկալագի ծխական դպրոցի տեսուչ <Bright -2> <-ness> Անսամանորեն սիրվելերտեղի հասարակության կոմիտե ճավախեցին ցավով է հայտնում Արասքանյանի մահվան գույժը 1916 թվականին հորիզոնի էջերում ճավախեցին անդրադառնում է նաև ույժ կարևոր մի հարցի որն այսօր է լորա խնդիր է ճավախքում դավարչական ողակներում հայրենիք իրարգման խնդիրներ որը դեռ ցարական կարգերի օրոք ամընդհանուր ռուսականացման պայմաններում վիստ մտահոգել է մտավորականին գրգի մեջ վերենք նրա խոսքերը երբ դատավորը հայ դատարանում կը խոսի կը գրի հայ լեզվով Պաստաբանը մեգադրյալին կապաշտանի հայլեզվով, հայմարտն իր գավառապետին ցավը կասի հայլեզվով, ու բադասխանը կստանա նույն լեզվով, երբ ժիշկը հայկական հիվանդանոցում ստիված կլնի գործերը վարել հայլեզվով ու դրա համար զրնգան ոսկիներ կստանա։ Այն ժամանակ ոչ միայն հայրեն խոսելու ախոժակն էլ կբացվի ու ախոժան կնել այլև կաշխատի ամեն կերպ զարգացնել կատարելա գործել այդ լեզուն, որ իրեն خير է տալիս։ ՀՀ դալինշ շուրջ կես տարի անց այն հրավի, որ արևմուտքում ճարտագարերի ու կոնվենցիաների տեսքով իրավական ծավակերպում ստանար բնիկ ժողովուրդների եւ ազգային փոքրամասնությունների լեզվական իրավունքների պաշտպանության խնդիրը։ Ահա ջավախեցին գիտակցելով ազգերի զարգացման ճանապարհին վերջիններից լեզվի պահպանման ու զարգացման որոշիչ տերն ու նշանակությունը հանգում է անեզրակացության ըստ որի նույնիսկ դիմի մենք նրան, ինչպես Հայ լեզվի նույնպես եւ մեր բոլոր ազգային արժեքների անաղարտ պահպանության ու զարգացման միակ ուղին ուղիղ ու վճռական միջոցը դա է ստեղծել հայկական նորույն ազգային կյանք։ Ջավախեツու ցույն մտածում ոչ այլ ինչ է, քան հայկական գավառներում մշակութային լեզվական իննովարության ստեղծման առաջարկ, որոշույժ մեկ տառից մեր օրերում էլ արդարцолված է Ջավախահայցական կոգմից։ Վրաստանի իշխանությունների ներկայացված իննավարության պահանջների վերաբերյալ փաստաթղթերում հավելենք, որ 1913 թվականին Ջավախեցին տեղափոխվում է Անդիժան քաղաք, ներկայիս Ուզբեկստանի շրջենտրոններից մեկը, որտեղից շարունակում է ծախտակցել հորիզոնին, շարունակելով ներկայացնել նրա կյանքի եւ գործնական հիշարժան դրվակները, նշենք, որ 1913 թվականի հունվարի 22-ին Ջավախեցին շնորհավորական նամակ է հղում հայերենի Ջավախ Իր ուրախությունն արտահայտելով Ջավախ քերտի հիմնադրման առիթով իհսեսնենք Ջավախը ախալքալագի գավառի անտրանիկ բարբերականներ, որը լույս է տեսել 1913-ի 16 թվականներին, շուրջ 3 տարի անհնար է հիราվի առանց ուզմունքի կարտաշնորավորական տողերը, որտեղ բարձրորոշ ուրվագծվում է Ջավախեցու հայրենապաշտ գերբարը։ Այժմ մեջբերենք եւ զերุշադրությանը ներկայացնենք նրա այս հուզիչ խոսքերը։ Ողջույն է հայերենի պալար վերքերին, Արյուն խոցերին, Անուշ խոցերին։ Ողջույն այդ անվերջ պալար դարդերին, դարեր դիմացող, իրсар ուսերին անմռանջ տանող մեր ճարքաշտյուղին ու անշուք հյուղին։ Ողջույն, բյուր ողջույն այդ Արյուն լվիկ, Տարդու խոցերը, սրդի մարմուռով գրած կսկիծով քրքրող, բուժող հեք գängerներին։ Մեսել հեք բանդուղ հերու վաթանից Անուշ Վաթանի կարոդա սկուլամ ու լած արձունքով հայերենի հողի հուշին հիշելով հետ իրեն գուդամ, Ջավախքին գուդամ, 1000 ձիլ ծաղիկ ու հաջողություն մեր մայր Ջավախքին, 1000 բյուր բարև ու երկար արև մատաղ Ջավախքին։ Ինչպես տեսնում եք, Արցակ تۆղերով գրված այս նամակը հիրավի կարդացվում է, ինչպես մենք հաղորդման տածքում նշեցինք բանաստեղծական հանգավորմամբ, եւ դա խոսում է Ջավախեցու նգրական warlbedutyam massin Andijanum abras tarinerin javakhetsin gorzum masnaktsyun e unenom krgin tegi hayutyan krtagan u hasarakagan kyanqin linelov khagaki haragan gimnaziai hokobartsunerin khorohti antam met tsankhere nerdenum vorvisi pedagan dprosnerum tasavandvi hayots lezun yergar makharomnerits hedo ivercho javakhetsun hajoghvume Andijani gimnazianerum kroni het Maryani kragitutyun tasavandelu tultvutyun stanal Turkestani dprosneri glkhavor tschits Աբրելով եւ գործելով Անդերկասպիան երկրում Ջավախեցին մեծ ուշադրություն է դարձրել ցեղասպանության հետևանքով հայնազերգված ու տարագիր հայնագիստերին օգնելու խնդրին։ Արևթերթին հղած բազմաթիվ նամակներում հրապարագում է իր գազམ་ակերպած հանգանակությունների արդյունքները հոգուտ հայ տարագիրների ազատագրության։ Ներկայացնենք եւս մեկի շաժան դրվակ, որը պատմում է 1917 թվականին Ջավախեցու եւ նրա կրցեր եղբոր Վահան Տերյանի հանդիպման մասին։ Այսօր թվականի սկզբներին Ջավախեցին ստանում է եղբայր Վահան Տերյանի թոքախտով հիվանդանալու լուրը։ Անմիջապես 300 ռուբլի է փոխանցում նրան կից նամակով, որ խորհուրդ է տալիս այնքան է լուրը չվերաբերվել բժիշկների ասածներին, որոնք, ինչպես պատկերավոր Ջավախեցին է նշում, լուն ուխտ են շինում։ Կրկին նշվում են նրա խոսքերը, որոնք ողված են նրա կրցեր եղբայրը Վահան Տերյանին։ Օրերը տակացան թե՞ չէ, կթրճես Կանձա մեր հայրենի սանատորիան։ Կանաչես մեր ճայրի մեր ցաղարատ մարկագետինն է գեդիափին ուրվանի գ փոքր ժամանակ շատ էր սիրում զուգvorsալու ողջ ժորաջերի մեջ խաղալ։ Սա ճավախեցու ցանոթությունն ծան, է ճայր բարի վերաբերյան ցաղունյաց մեջ մադղաշ կարը մորթել կտաս, կարմիր խայտը դե ինքդ կբեռnes, ինչպես փոքր ժամանակ դդ խորովազն ու զուգը կուտես, կարմիր գինին կխմես ու այն ցաղունյաց խալու վրակ կքնես նուշ ու անուշ։ Ո կախ չէ ճումալինի կսատքի գդիմանա մեր Գանձայի օթ ու ջրին ամառս ես եր կգամ կընկերանամ բայց տես ասասներեջ ճիշտ կա դարես որ մինչև իմ գալս իմ առաջվագուն դու կձիկ վանի գստարծած դինես Ջավախեծու խորհրդներն իսկապես արդյունքներ են տալիս Վահան Տերյանն աշխոշանում է մասնակցում Տիֆլիսյան մտավարագանության հավաքներին միջոցառումների այնուհետև մեղնում է ղերի մարողճարան այնտեղից էլ հայրենի Գանձա 17 թվականի ամրանա Ջավախեցին գալիս ախալքալա Ուկղատ նոմեր Արտեն Վահանտերյանը իր անսահման սիրող երկու եղբայրների հայրենի յեզերքում այս հանդիպումը կարճատև լինելուց առ ցավոք վերջիններ ճավախեցին ախալքալագի հաստում այն ժամանակ, երբ հեղափոխության թողոբով աբրոխ Վահանտերյան արդեն պատրաստվում էր մեկնել Պետրոգրադ, քանի որ ինչպես նշել է, պետք է հեղափոխությունը հասնել իր վաղճանին նա կանաբար երկար են լինում ջավախեցու հորդորներն ու թախանձանքները որ իղպայրը չմեղնի մնա հայրենի օջախում եւ շարունակի հետեվել իր առողջությունը սակայն տերյանն իր որոշման մեջ հաստատակամ էր անհնար է առանց ուզմունքի գարթալ ջավախեցու հետեւյալ ողերը որոնտեղ նա մեջ է ելում իր իղպայր եղ եւ եղբայր եղ եղ վանիկի վահան տերյանի վերջին զրույցը ես վաղն ամբաճար գնում եմ երկու ամիս է գինի չեմ խմել դիմում է վահան տերյանը իր երբոր աջավախեցուն հայ քրիստոնյա մարտես ինք դել դերդեր ամօթ է ինչպես անհավադին անհաղորդ թողնես դու մի պրովոդ սարկիր ինձ մի լավ հաղորդիր ու մնաս բարով գնաս բարով ասենք megen ով գիտե երբ ենք տեսնվելու աջավախեցին նշում է որ ես գիդեի վանիգիս մագուտ համառությունը որքան մեղմ ու ամաճկոտ նույնքան համառ ու իր ասածի էր Կինի بەرելտավի սազանդար կանչեցի ու գիշերն երկուսով քեֆարի ինքյուրանոցի համարում ու միասին փաթաթված քնեցինք իր անկողնում վերջին տեսնել սերվանիկis դժվար է հստակ ասել թե երբ է ժավախեցի միջինասիայից վերադարձել Երևան հայտնի է որ 33 թվականից նա Երևանում որպես երբաղրիչ աշխատել է խորթային հայաստանորաթերտի քម្բագրությունում իսկ ինչ այդ 1930 թվականին Երևանում Երտերյանի առաջաբանով հրատարակվել է Ջավախեツու պատկերներ Պանդարկյալի հուշադրից գիրքը։ Անանուն առաջաբանով լույս է տեսնում Ջավախեツու նոր գիրքը, «Գրգին պատկերներ խորագրով», որում զետեղվում են 1905 եւ 30 թվականի հրատարակություններով տեղ գտած գործերը՝ «Տա Ջավախեツու» կարապի երկներ։ Հաջորդ տարի նավ աճանվում է։ Հիշեցնենք, որ Մահվանի ցարաշ նույն թվականի ամռանը Ջավախեツին մեցնում է Մոսկվա եւ գնացկով առաջին անգամ Երևան ելում իր եղբոր Պահանտերյանի Մինուջար աղջիկան 17-ամյա Նվարդին քրական անվանը համահույն Ջավախեցին ոչ վանկի ավարդը մնաց որբես իր ծնnthավայրը ներկայացնող մտավորական Chennai-ի կյանքի որոշ հատվածներ ապրեց ծննդավայրից դուրս, սակայն Ջավախքի հետ նրա հոգևոր կապը մնաց անսասան, որն իր արդացոլումը կտավ նաև քրագան ժառանգության մեջ։ Փաստենք նաև, որ Ջավախեցու հայրենի Ջավախքի տարբեր հիմնահարցերի հանդեպ արդահայտած մի շարք մտահոգություններ այսօր էլ չեն գործրել, իրենց արդիականությունը դրանց վերաբերող շատ կղղափարներ ու առաջարձակված ծրագրեր այսօր էլ մեկ տարի հեռավորությունից քննելիս Ոչ ման չեն հնացել, այլև ունեն կիրառական մեծ ներող։ Հարգելի ռադիո ուն գդիրներ, ձեր ուշադրությանն ենք ներկայացնում Վահան Տերյանի ավակ եղբոր Ջավախեցու Աբրածկյանք եւ ստեղծագործական ժառանգությունը, հարգանք եւ խոնարհում այս մեծ մտավորականի, այս անվանի գյուղագրի, այս անհանգից Ջավախցու, Ջավախեցու հիշատակի արժե։ Ձեզ հետ աղավարում Վահե Սարգսյանն է։ Ճանաչենք մեր մեծերին եւ նրանց մեջ որոնենք մեր տեսակի շարունակականության բանալին կհանդիպենք հաջորդ շաբաթ նույն տեղում նույն ժամին ծտեսություն